Դե ես 42 տարեկան եմ։ Բանակից եկել եմ ու զբաղվել ենք, ասենք, էլի ես քանակի չի եղել, քիչից մեղուն 2 փեթակից է դարել։ Ստեղծող մարդու համար դժվարությունները սա հաղթահարելի է։ Կարևորը նպատակ ունենա ինչ-որ մի բանի ձգտում, որ աշխատելով կարենան հասնել։ Եթե աշխատեն կհասնեն։ Մենք ոչ մի բան, ասենք, տնտեսությունը եղել է շատ փոքր։ Ասենք մեղուները 2 փեթակից դարել է 60 հատ, կովերը ասենք 2 կովից մի 15-20 հատ խոշոր է։ Ոչխարն էլի քիչ ա եղել, հիմի մի 70 հատ ծնու ոչխար է։ Իհարկե սա աշխատանք է, սա դժվարություն է, սա չարչարանք է։ Օգնողել հիմի տանը ես ու աղբերս մայրս ենք, երկուսս էլ ամուսնացած չենք, այն մեծ աղբերս ամուսնացած է վերևի տունն է իրանցը, նա արդեն հողով է զբաղվում, նա էլ շատ հողեր է մշակում։ Կամ պետք է դուրս գնայինք, ժամանակին շատ դժվար էր Հայաստանում ինչ-որ մի բանի հասնել, կամ ստե պետք է չարչարվեինք մի բանի հասնենք։ Մարդ պետք է ձգտում ունենա, հետո մի քիչ գոնե կարողանա գիտելիք է պետք։ Ես չնայած բարձրագույնավարտ չեմ, պապաս գլխավոր զոոտեխնիկն է եղել։ Գրքերով, բանո օգտվելով ամեն ինչից գաղափար ունենք։ Սա ոչ մի բանը պատահական չի։ Քրդինքի արդյունք է ու ասենք այսքան էլ օդից չինգ է որ մենք սրան հետևանք։ Հա փոքրից մեծացնում ենք, այն հորտը սարքում ենք, կովորեն, կովը մեզ կատտա, կամ սարքում ենք ցուլ որ ծախենք։ Խորհուրդս պետք է լինի ղեկավարությանը, որ մենակ իրանց պետքա կազմակերպել, գյուղացին կաշխատի։ Որ իմանա, որ այս ինչը արտադրեց, որտեղ է ծախելու, կամ այս ինչը ոնց է արտադրելու։ Դե մի այս տարի նայեք ոնց է, մի գյուղացին գյուղում աշխատել է, օր ա եղել 10,000 դրամ չի աշխատել։ Բայց ասենք շինարարության վրա այդ նույն մարդուն կանչել են օրը տվե 10,000 դրամ։ Այդ տնտեսության մի կողմն է ծախել է, գնացել որ այդ օրական 10,000 ստաբիլ փողը ունենա։ Մենք որ դրան նայենք, մենք հեչ ենք ունենա այս տնտեսությունը։ Եթե մտածեցին որ դե լավ հեչ անենք, հաջորդ օրը էլի կունենանք, հաջորդ օրը չեն կարող ունենալ։ Մի կովը 3 տարի պահում ենք, որ կով դառնա, ոչխարը 2 տարի պահում ենք, խոզը ասենք մի քիչ շուտ է, մի տարի ենք պահում, արդեն սերունդ է տալի։ Ամեն ինչին աշխատանք է պետք։ Մեղուն հաջորդ տարին է եկամուտ տալի։ Հետո սա մեր աշխատասիրության հաշվին է։ Եթե ես փեթակն առնեմ, ամեն ինչը առնեմ, դե այստեն ոչ տակը կարող է գա, ասենք առաջի տարին, երկրորդ տարին փող չմնա, արդեն պետք է գնաս վարկ վեր ունես, վարկն է չկարացիր փակես, պետք է ծախես։ Մերը սա փեթակներն էլ ենք մենք սարքե ռամկաները մեր ձեռով սարքել ենք, աշխատում ենք ավելի քիչ ծախսով, ավելի շատ եկամուտ վեր ունենք, որ տակը մի բան մնա։ Մեկը մեկին փակելով մի տարի ա եղել գառը չի գին ունեցել, տարի ա եղել մեղրը չի ծախվել, մեկը մեկի վրա դնելով չենք ասել որ դե լավ մեղրը չծախվեց, մեղուն ծախենք։ Էլի պահել ենք, հլա մի բան էլ ավելի շատացրել ենք, հաջորդ տարին է ծախվել է։ Չգիտես որտե պետք է ծախես։ Ժամանակագալի դա է խնդիր առաջանում։ Ոչ միտեղ ոչ կարաս պայմանագիր կնքես, որ իմանաս այսքան արտադրանք ես ունենալու պետք է ռեալիզացնես։ Նախ արտադրելը չենք կարող մենք ամեն տարի նույն քանակի արտադրենք։ Հիմա անցած տարի համարյա մի տոննա մեղր ա եղել, այս տարի ընդամենը 200 կիլո։ Ոչ պայմանագրով կարանք, չնայած ռեալիզացրել ենք 2 տարիներ, ուղղակի գներն է տարբեր եղել։ Մենք համ կազմակերպում եմ, համ մեջն եմ։ Լա դրան գումարած ուրիշներին էլ օգնում ենք։ Օրինակ մեղուները սա գյուղին ով էլ ունի գոյնա ինչքանով կարացե օգնել եմ։ Մնացած աշխատանքներն են։ Նու ֆերմաները հա դրե մեծացրել ենք մի բանի, բայց չենք կարող ոչ էլեկտրական, ասենք ստե երրափված մենք գիծ չունենք օրինակ, որ թեկուս սկրեպեր դնենք, ասենք տակը մաքրելը հեշտանա։ Գյուղը մեծ տան հայաթը մեծ ֆերման չի լինի։ Գյուղից դուրս լինի, ճիշտը դա է։ Այս ինչ է որ հնարավոր էր ոնց կարացել ենք կազմակերպել ենք։ Թե որ գնայի դրսում ավելի շատ բանի կհասնեի։ Դուրս եկած ընկերներ ունեմ, որ ամենքը ինչ որ բանի հասել են, ինձ կանչել են ժամանակին չեմ գնացել։ Ուղղակի մտածում ենք մնանք մեր հողու ջրին, մեր հայրենիքին։ Կան ծանոթ ընկերներ ունեմ, տվել եմ, հորթ եմ տվել, տարել են, որ ստեղծեն, մի տարի պահելա, 2 տարի պահելա, մեկ է գումարը պետք եղե ծախելա։ Իսկ մենք ժամանակ ա եղել, այդ գումարը պետք ա եղել, չենք ծախել կամ մի քիչ պակասով յոլա ենք տարել, որ եկելա մեկը երկուսա դարը ու թենց կամանց հիմքը դրվել է։ Համիկելա շատ դժվար է, բայց դե գյուղում ուրիշ աշխատանք էլ չես կարող անես։ Եթե գյուղում ես ապրում ես, ինչ հնարավոր է մեր գյուղում պահելու, մենք ամեն ինչը ունենք։ Առանց հիվանդության անասունը չի լինում, առանց գայլի ոչխարն ու գառը չի լինում։ Դաժե ժամանակ եկել 20 հատ ենք ունեցել, եկել է 13-ը խեղդե մնացել է 7-ը, նորելի 7-ից շատացել, գյուղաց ունայ միշտ սենց է։
ուրախության կանչեն կամ հերուտանից տեղից տխրության որ գնում ենք, աշխատում ենք նենց արագի մեջ անենք, որ գնանք հասնենք գանք, ուրախության որ գնում ենք մի հարևանի կամ մի աղբորս մեկին ասում ենք, որ այդ օրը թե չէ գյուղացին ոչ շաբաթ ունի, ոչ կիրակի ունի, ժամը հայելի հնարավոր է մի ժամ ավել, մի ժամ պակաս, մի ժամ շուտ, մի ժամ ուշ, բայց որ այդ օրը մեջը չլնես, չնայած ուրիշն է որ անում է, գալիս ենք մի բան կամ ավելա կամ պակաս։ Հիմա խորացել ենք սա որ ասենք, այս դե լավ այսօր չենք անում, դնենք ծախենք, վաղը չենք կարա ստեղծենք։ Սա մի օրվա ստեղծած չի։ Սրա մեջ տարիներ է, սրա մեջ կյանք է, մի բանն է համամլի են, մեկն է համամլի ու տենց քիչ-քիչ տարիները գնացին։ Բարձրագույն կրթություն չունեմ, բայց ինքնակրթությամբ այնքան եմ զբաղվել։ Ամեն ինչից թե կերակրան նորմաները, թե կերի միավորով, որին ինչքան պետք է տանք, որ նայեք մեր նույն տնտեսությունը օգուտով աշխատումը հարևանի նույն տնտեսությունը վնասով։ Ինչա կերակրումը մի բան պակասա կամ պահվածքը մի բան ճիշտ չի, հիվանդությունների նկատմամբ նրանց ավելի շուտ բռնկվող է, մեր ավելի նույն մեղուն, ասենք էլի կրթություն չունեմ որպես մեղվաբուծականի, բայց դաժե ուրիշներին օգնում եմ հետն ինքնակրթությամբ էլի լրիվ ինչքանը որ հնարավոր է, առանց դրա դե հնարավոր չի այսօր։ Պետության միջամտությունը ոչ թե ուղղակի պետք է մեկին, ասենք սախ կազմակերպչական աշխատանքի պակասն է։ Հիմա եթե մեխանիզացված լինի ամեն ինչը, 10 հատի տեղը մարդ կպայի 100 հատ։ Իսկ մեխանիզացնելու համար հարմարություն է պետք, որ տան հայաթում հնարավոր չի, մեծ ֆերման տայլի տան հայաթում հնարավոր չի։ Իսկ մի դժվար է արտադրական տեղ, որ համ գնես, համ ընդե տանես արտադրություն դնես, դրա համար մեծ գումարներ է պետք։ Բայց շրջանառությունը մեծ է, հիմա ասենք կովերն ենք կատ տալի, ոչխարն է գար տալի ծախում ենք, մեղրն ենք ռեալիզացնում, միս ենք ծախում տարբեր տեսակի։ Ուղղակի համ եղանակից է, կարող է մի տարի գա խոտը օրինակ պակաս լինի, դրա վրա շատ փող ծախսենք։ Շրջանառությունը մեծ է, երևի մի 15-20 միլիոն, բայց եկամուտը մի 4-5 էտել որ գցես մեր աշխատանքի ոնց որ վարձատրությունն է։ Նայեք ոնց ա եղել։ Հիմա մենք այն որ տոկոսով տալիս էին, տոկոսները շատ բարձր էր։ Այդ տոկոսներով մենք չենք կարող ինչ-որ մի բանի հասնենք։ Մենք այդքան եկամուտ գյուղացին չի ունեցել։ Այս անտոկոսը ժամանակի կարիք չի եղել։ Մեր տնտեսությունն արդեն հունի մեջ ընկած ա եղել ու ավելի լավ է ես մի հատ պակաս պահեմ այդ ժամանակ վարկ չվեր ունեմ, քանց թե մի հատ էլ ավել լինի իմանամ ընդե պարտք ունեմ, նախտ քունս չտանի, հետո ժամանակը գա չես կարամ, ավելի շատ վնաս ես անում, քան օգուտ։